Շնորհակալ եմ, պետք է խնդրեմ առևտրի ծառայությունների եւ գովազդի վարչության ղեկավարին ներկայացնել ավտոմատ սարքավորումների ուղղությամբ տեղադրված ավտոմատ սարքավորումների թույլտվությունների տրամադրման ուղղությամբ արված աշխատանքի վերաբերյալ զեկույց եւ հասկանանք ինչ ծավալի արդեն իսկ այս ավտոմատ բաներից սարքավորումներից արդեն ունեն թույլտվություններ։ Խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պարոն քաղաքապետ, խնդրեմ ուշադրություն դարձնենք էկրանին։ Հարգելի պարոն քաղաքապետ, հայտնում եմ ձեզ, որ gis.yerevan.am էլեկտրոնային համակարգում հաշվառվել է թվով 3208 հատ ավտոմատ սարքավորում, որից այս պահին թույլտվություն ունեն 2162 հատը եւ առանց թույլտվության 1043 հատը։ Հայտնում եմ նաեւ, որ առանց թույլտվության տեղադրված ավտոմատ սարքավորումների վերաբերյալ ձեռնարկված միջոցառումների մասին յուրաքանչյուր շաբաթ տեղեկատվություն տրամադրելու վերաբերյալ շրջանաբերական է ուղարկվել բոլոր վարչական շրջանների ղեկավարներին։ Վարչական շրջանների հարգելի ղեկավարներ, մենք տեսնում ենք մեր բոլոր ավտոմատները, ավտոմատ սարքավորումները, որոնք որ գրանցված են եւ որոնք որ գրանցված չեն։ Որոնք որ գրանցված են, իրենք արդեն իսկ ամեն ամիս վճարում են քաղաքապետարանին տուրք, որոնք որ գրանցված չեն, չեն վճարում քաղաքապետարանին տուրք եւ իրենք ենթակա են ապամոնտաժման։ Հիմա դուք արդեն բանակցությունները ձեր տարեք, մինչև տարվա վերջ, ինչքան ա մնացել, 1043, 1043-ից եկեք հասկանանք մինչև տարվա վերջ քանիսն են գալիս օրինական դաշտ, իսկ քանիսն են առհասարակ ապամոնտաժվելու վերջնականապես, որովհետև դե լավ, ասենք, տարին ավարտվեց, ըստ տարվա սկզբից էր, էլի, ինչքան էլ դիմանանք, այսինքն իրանք պետքա ինչ-որ որոշում կայացնեն վերջնական, որովհետև օրինակ հիմա այս մյուսներն էլ որ գրանցվել են ու խելոք վճարում են, իրանք ինչա մեղավոր են կամ իրանք պատժված են, ինչ ենք թույլ տալիս սա։ 11-րդ ամիսն է։ Բոլորը տեսնում եք։ Այս մեր նոր համակարգերով ամեն ինչ տեսանելի է։ Հասցեով, տեղով, նկարով, ով է գործարկում ապարատը, ում է պատկանում, ամեն ինչ տեսանելի է։ Հետևապես ընդամենը խնդրում եմ, այս 1-2 շաբաթվա ընթացքում մի հատ բոլորին թարմացրեք, տեսնենք, ուզում են իրենց ապարատները մնան, թե ուզում են ապամոնտաժվեն։